Վերադարձանք սիրելի ընկերներ, եթե իհարկե հնարավոր է վերադառնալ նման երաժշտություն լսելու, արվեստի փրկարար գործունեության մասին, մաքշող եւ կյանքին վերադարձնող տաղանդի մասին այսօր խոսելու ենք մեր սիրելի հյուրի հետ, մեր տաղավարում է Հայաստանի պետական կամերային երգչախմբի գեղարվեստական ղեկավար գլխավոր դիրիջոր, Հայաստանի Հանրապետության արվեստի վաստակավոր գործիչ Ռոբերտ Մուլքեյանը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շատ քիչ ենք ձեզ տեսնում եթերներում կամ չենք տեսնում առհասարակ եթերներում։ Չեք սիրում հերոստատեսությունը։ Չեմ ուզում նեղացնեմ։ Նեղացրեք, մենք էլ չենք սիրում։ Արաբոթյան հյուր գնալուց սովորաբար հասկանում ես, որ ժամանակ է լրացվում հավանաբար, որովհետև հարցադրումները նույնն են։ Իսկ որ անընդհատ հարցադրումները նույնն են, կոմոդ տպավորություն է ստեղծվում, որ մեր հերոստատեսությունները չունեն այնպիսի մի հաղորդում, որտեղ արվեստագետի հետ զրույց անցկացնեն ուղղակի։ Դա կոչվի զրույց արվեստագետի։ Ոչ թե հարց ու պատասխան։ Այո, չլինի Առավոտյան, թե ինչ ես անում, ինչ ես հետո անելու, ընդհանրապես նպատակներ ունես, բոլորը։ Ես կամաց-կամաց սկսեցի հետ կանգնել այդ պրոցեսից և հրավերներին ուղղակի շատ զգուշորեն առանց նեղացնելու, ասում եմ եկեք պայմանավորվենք մի ուրիշ ֆորմատի մեջ։ Եթե ֆորմատը կլինի ինձ հետ ուղղակի արվեստի շուրջ, երաժշտության շուրջ խոսել, և դա կլինի հաղորդում ոչ Առավոտյան, այլ ձայնագրված, ես հաճույքով կմասնակցեմ։ Այս դեպքում ուղղակի այսօրվա դեպք է ներ, որ ինձ նույնիսկ նախատեցին, որ դուք վերջի անգամ 16 թվին եք եղել, ասեցի։ Հաստատ 5 տարի դիմացաք և Հոբելյանական այցը 5 տարի հետո։ Լավ, սկսենք նրանից, որ Դոստոևսկին մի անգամ ասել էր, որ գեղեցկությունը կփրկի աշխարը, բայց արի ուտես, որ աշխարը չի փրկվում, և ինչու՞մն է խնդիրը ամենամեծ։ Հնարավոր է փրկել աշխարը առհասարակ։ Գիտեք, իմ մշակույթով, ըստով մենք հասնենք մի այնպիսի հոգեվիճակի, կոնկրետ արվեստագետներ, ես երաժիշտ որպես, որ ավելի շատ աշխատում եմ իմ հոգու բավարարության համար։ Այսինքն հարց դնել այսօր, թե աշխարը պետք է փրկել, թե չէ, իմ մոտ արդեն բացակայում է։ Իսկ եղել է ժամանակին։ Նու երբ որ երիտասարդ էի, շատ մեծ բաներ ունեի, որ այո, հայ արվեստը պետք է ամբողջ աշխարհով մեկ ճանաչվի, միթե Կոմիտասին չպետք է բերենք դեպի աշխարհի կենտրոն, որտեղ երգչախմբային երաժշտության մեջ ասենք, թե մի 5 անուն կա, որ ուղղակի անհամեմատելի մեծ հանճարներ, այդ 5 անունից մեկը Կոմիտասն է, բայց այդ 5-ը հիմա չկա, 4-ը կա, 5-րդը բացակայում է։ Եվ մենք երիտասարդ ենք, մտածում ենք ամեն ինչ անելու ենք, որ դա տեր ունենա, հետո կամաց-կամաց մեծանալով հասկացանք, որ առաջնահերթ երկիրը պետք է այնպիսին լինի, որ թելադրի մյուսներին։ Մենք չպտի կարող մեր փոքր ուսերով, մենք ամեն դեպքում փոքր ենք, չէ, մենք հզոր չենք։ Մի պետություն, որը չունի գերտնտեսություն, չունի այդ կարգի, քաղաքականության մեջ գոյություն չունի համաշխարհային մեջ, այդ պետության արվեստագետը նույնպես փոքր է։ Մեր ուժը պետությունն է, մենք այսօր, ես չեմ ուզում քաղաքականությունից խոսեմ, չեմ էլ երբևէ չեմ էլ խոսել, բայց ես հիմա գիտեմ, որ ես փոքր եմ, մեկ-մեկ էլ հիմա նույնիսկ հայ լինելու համար ես մտածում, ոնց անենք, որ ճամաճենք։ Եվ այս դեպքում փրկել աշխարը հնարավոր չի, ոչ արվեստով, ոչ բանով, այդ միանշանակ։ Այստեղ պետք է գերհզոր ուժ ունենաս, մեծ պետություն ունես, թելադրող, իշխող, հետո ասես, գիտես, ես ունեմ սենց Կոմիտաս, որ դու չունես։ Պետք չի որևէ մեկին ասել, դու ինչ-որ բան չունես, ես ունեմ։ Ուղղակի պետք է ասել, որ ես էլ ունեմ այսպիսինը, ես ունեմ Նարեկացուց մինչև Կոմիտաս, Կոմիտասից մինչև Խաչատրյան, Խաչատրյանից մինչև Սերգեյ Խաչատրյան, որ այսօր նվագում է աշխարհի լավագույն ջութակահարն է։ Մենք ունենք էլի որևէ բան, որի հետ ես եմ առնչվում, չեմ ուզում խոսեմ, որովհետև մենք ունենք Հայաստանի պետական կամերան երգչախում, որը աշխարհի բեմերում է ելույթ է ունենում։ Այո։ Եվ աշխարհի բեմերը սպասում են։ Դա էլ։ Հերթ են կանգնում, եկեք դրա մասին խոսենք։ Բայց մենք չունենք կենսագրություն գրված այն բանի մեջ, ամսագիր է կոչվում, աշխարհի ամսագիրը, եթե վեցնենք, մեջը Հայաստան բառը չկա, նույնիսկ մի տառը չկա։ Բոլոր երկրների տարերն ու անվանումները կա այդ արվեստի աշխարհում, այդ գրքի մեջ։ Հայաստանից տար չկա գրած այսօր, մինչև այսօր չգիտեմ, երևի թե պետք է գնայինք, աղոթեինք
Խաչատրյանի շիրիմի դիմաց, որտեղ ինքը ամեն դեպքում կատարվում է որոշ երկրներում ու լավագույն օրկեստրների կողմից Խաչատրյանը հնչում է։ Բալետներն են բեմադրում միգուցե։ Մեր երգչախումբը փորձում է, լավ ասեցիք, ինչ որ բեմերում ցույց տալ, որ մենք կանք, բայց դա այնքան քիչ է, դա մի զեր բառը ամենասազականն է, որտեղ մենք չենք ունենք այն պետությունը, որը մեզ վերցնի շպրտի դուրս, տա երկրագնդին, ասի գնացեք և ցույց տվեք, թե մենք ինչ արվեստ ունենք, բայց մենք ունենք իրապես, ափսոս է դա, ունենք և դրա համար էլ մենք տապակվում ենք մեր մեջ։ Մեր պետությունը կարծես է տարիներ շա, ու ոչ միայն պետությունը, նաև հասարակությունը տարիներ շարունակ անում է ամեն ինչ, որպեսզի ցանկացած շնորհալի մի մարդ կամ փոխի մասնագիտությունը կամ ճանաչելի չլինի աշխարհի համար կամ հիասթափվի, արտագաղթի այլ երկրի դրոշի ներքո, հանդես կամ մի խոսքով ամեն ինչ սրա շուրջ։ Ոնց եք դուք գտել երգը։ Ինչպես եք դուք պայքարում դրա դեմ այստեղ։ Մնալու ձեր ոլորտում, լինելու այն, ով կա հիմա, և շարունակելու վարակել մարդկանց արվեստի կենարար ուժով։ Գիտեք, մենք հիվանդ մարդիկ ենք, մենք չենք կարող առանց դրա ապրել, դա մեր դեղն է ամենօրյա։ Թմրամոլի համար անհնար է, չէ, ինքը պետք է դեղը ճարի, որ ապրի, չի կարող։ Այո, այո։ Կամ պետք է իրան ինչ-որ ֆիզիկական կամ հոգե վիճակների մեջ մտցնեմ, տանեն հոգեբուժարան, չգիտեմ, հետևեն, կապեն, ծեցեն, չգիտեմ, ջարդեն, որ ինքը չանի դա, ու դա ամիսներ դիտեվի ու չգիտես կարող է բուժվել, թե չէ։ Մենք չենք ուզում, որ մենք մեզ ծեցեն։ Զբաղվում ենք մեր գործով։ Մենք մեր, այո, մեր թմրամոլությամբ ենք զբաղված, երաժշտությամբ։ Գիտեք ինչ, ես մեկ-մեկ ուզում հասկանամ, թե ես ինչ կարող եմ անել։ Ընդհանրապես կա հասկացողություն, եթե մարդ ունի տաղանդ, ինքը բավական շատ տեղերում կարող է տաղանդ բանել։ Ցուցադրել, այո։ Բայց ես գիտեմ, որ այդ ամեն ինչի մեջ, այդ տարբեր տաղանդների մեջ կա մի բան, որը քո մասնագիտությունն է, որը ի վերուս տրված է քեզ։ Ինձ ի վերուս տրված է անել լավ երաժշտություն։ Եվ մի պահ անցնում է երիտասարդություն, անցնում ես, զգում ես, որ արդեն չես կարող ապրել առանց այդ երաժշտության։ Հիմա ես իմ բոլոր հետևողների, հետևորդների հետ միասին, պաստորեն, սոցցանցերի հետևորդների մասին չենք կարող։ Որտեղ շատերը հենց դեցին հասկացան, ես համոզված եմ։ Լուրջ եք ասում։ Այո։ Ցավոք, այո։ Հետևորդ բառը հենց ասում եք, միանգամից Facebook-ի մասին եմ ասում, Instagram, TikTok։ Այ այդ բոլոր բառերը իմ համար օտար բաներ են, ես չեմ հասկանում, ես ոչ էլ Facebook ունեմ, ինձ միշտ ասում են, բայց բառերին սովորել եք ուզած։ Դուք Facebook-ը չունեք, չի կարելի։ Ես գիտեմ, որ չի կա, բայց ես չունեմ։ Բայց չունեմ։ Չէ։ Մապաստան կարելի է։ Պաստորեն, այսօր կա մի պահ, որ ես հասկացա իմ Facebook-ով, то есть սխալ, այ հայերեն չասեցի։ Ոչինչ, ոչինչ, ոչինչ։ Facebook-ի չի, բայց չգիտեմ ինչ է, իմ կենսագրությամբ, երկչախմբի գործներությամբ եւ այլն, բայց մարդիկ գտնվել են, որոնք զբաղվում են։ Եվ երբ որ ինձ հարց են տալիս, ես միակը չգիտեմ ինչ պատասխանեմ, ասում եմ, խնդրում եմ դիմեք այսպիսի մարդու, որը ինքը ամեն ինչ գիտի։ Իսկ ես ուզում էի նվիրումի մասին ասել։ Այն մարդիկ, որոնք որ իմ հետ միասին փաստորեն մաքարում են այս բանի մեջ, երաժշտության մեջ, այն էլ հայ, հիմնականում հայ, որովհետև մեր գերխնդիրը հայ երաժշտություն ցույց տալն է։ Հայաստանի Պետական Կամերային Երգչախումբ, հիմա նաև Կամերային Նվագախումբ, անընդհատ իմ ձեռքի տակ գործող երկու կոլեկտիվները անընդհատ նվագում ենք հայերին, բայց մենք չենք կարող անտեսել Բախին, Բեթովենին, Մոցարտին, Բրամսին եւ այլ եւ այլ։ Գենդելին այս օրնացանյան օրն է։ Դա էլ ենք անում, այո, շատ լավ։ Շուտով մեր հայ կոմպոզիտորների ծննդյան օրն են, Բաբաջանյան արում են, անելու ենք շուտով։ Այսինքն մեր նման խելագար, օրինակի իմ ընկեր, շատ մոտ ընկեր, էլի խելագար Վահագն Հայրապետյանը հիմա իմ հետ պրոյեկտ է անում, որը պիտի լինի Բաբաջանյանի 100-ամյակին նվիրված։ Ես հասկանում եմ, որ դա հանճարեղ պրոյեկտ է։ Հիմա տեսեք, այդ պրոյեկտը պետք է գնա, չէ, երկրագնդով պատտվի, որ լսեն նայեք ինչ Բաբաջանյան կա։ Այդ Բաբաջանյանի նվագողն ու դիրիժորություն անող ովքեր են, դուք գիտեք իմ անունը, գիտեն, բացարձակապես չգիտեն։ Վահագինը դեռ գիտեն այլ ժանրի ներկայացուցիչներ Ամերիկայում, որտեղ ինքը ջազ է նվագում, իր բախտը բերեց, որ ինքը այնտեղ ջազերը այնտեղ են, դի գնա նրանց հետ շփվի։ Մեր մոտ այդ խնդիրը շատ մեծ է դրված։ Միգուցե ես խալում եմ, կարող է մի 10 հոգի գիտեն, բայց դա ոչինչ է որպես ցուցանիշ։
Բայց մենք ունենք, չէ՞, այդ կարիքը, որ մենք գիտեք, սենց կոմպոզիտորներ ունենք, որոնք այս կարգի տարբեր ժանրերում Մանավանդ Բաբաջանյանը ներկա, Միրզոյանին էլ պետք է լինի, ես դա էլ պետք է անամ, գիտեմ, էլի իմ վրա կա այդպիսի, ես այդ պարտավորվածություն բառը չեմ ուզում ասեմ, որովհետև ես բոլորի այդ կոմպոզիտորների ստեղծագործությունները կատարելիս գերագույն հաճույք եմ ստանում, դա պարտավորվածություն չի կարելի ասել, բայց ամեն դեպքում առանց պարտքի զգացողության ապրել մի երկրում, որտեղ որևէ ուրիշ ձև քեզ չեն հետևում, որ դու կաս թե չկաս, կյանքի մեջ գոյությունդ ապահովված է թե չէ, այդ ձեր ասած այդ ապրում ենք, ուղղակի չենք կարող առանց դրա ապրել, այսպես, եւ դա կարող փառք Աստծո, որ դեռ մեզ չեն կտրել են փոքրիկ ֆինանսական աղբյուրից, որ գոյատևումն է ապահովում մեր, մենք ասում ենք փառք Աստծո, այդի թող մնա, մենք մեկ անելու ենք, որ չլինի էլ անելու ենք, եղել են դեպքեր, որ ասացիք, նրանք հաստատ համոզված եղեք, որ լսեցին սա, վախենում եք, որ իրանք հետո վաղասեն, շատ են երես արել, որ ասացիք, որ ասացիք մեկ անգամ, որ չլինի, մենք դրանով կզբաղվենք, կարող է վաղը որոշեն, դե մեկը զբաղվելու են, ինչ մի։ Բայց զգուշացրեք, անզգուշ բաներ չասեն։ Սա կատակ է։ Սա կատակ է, այո։ Իմ ասացներ կատակ։ Եվ այդ փոքրիկ խողովակը ֆինանսական, որ այդտեղից չգիտեմ ինչ կաթիններ են կաթում։ Կաթիններ։ Այո, համեմատելով օրինակ չգիտեմ, Ճապոնիայի մշակույթի հետ, Սինգապուրի մշակույթի հետ, որը որ կարծես թե շատ հեռու է եվրոպական մշակույթից, բայց այսօր մենք գիտենք բոլորս, որ նրանք են թելադրում, անգամ եվրոպական կոմպոզիտորներին Եվրոպայում ներկայացնում են ասիական երգչախմբեր, ասիական նվագախմբեր, ինչու՞մն է պարադոքսը նրանց, եւ ինչի ենք էլի նորից պետությունը նրանց աջակցում ավելի շատ, իսկ մենք ունենք այդ խնդիրը, թե ոչ միայն դա։ Գիտեք, պետության գործերից ամենակարևորը ինձ թվում է նա է, որ ինքը կարողանա ստեղծի պայմաններ եւ միջոցներ, թեկուզ ոչ պետական միջոցներով, այլ ներգրավելով այնպիսի ուժեր, որոնք ֆինանսից շատ մեծ են, հզոր են եւ խնդիր չունեն, պայմաններ ստեղծի այդ ֆինանսներ ունեցող մարդկանց համար, թեկուզ գովազդային պայմաններ այնպիսի, որ նրանք ներդրում անեն արվեստի մեջ։ Իսկ այն ազգը, որը հասկացել է, որ արվեստի մեջ ներդրում անելով ինքը երկրագնդի ամենաճանաչված ազգերից մեկն է դառնալու, ինչպես ճապոնացիք են, այսօր նաև կորեացիք են, ապշելու են, հիմա նաև չինացիք, բազում ճյուղերի մեջ, ոչ միայն արվեստի։ Այս դեպքում դու հասկանում ես, որ մեր պետության դերը այն չի, որ ինքը մեզ փոխտա այդ կոպեկը, իրա դերն է, որ ինքը համախմբի արվեստի շուրջ այդ ուժերը, որոնք որ ընդունակ են այդ արվեստը պահելու։ Եվ գիտեք ինչ, ամենակարևոր բանը, գիտակցության մեջ պետք է գա մի օր, թե չէ, մեր կառավարության կամ չգիտեմ ոնց իրանց կոչեմ, մի օր պետք է գա հասնի, որ չպտի թույլ տան, որ արվեստագետը խնդրի։ Այո, կասի գիտեք, խնդրում եմ, մեզ երկու կոպեկ փողը, պետք, որտեղ սենց մի հատ ծրագիր ունենք, որը համազգային մեծ նշանակություն ունի, ամբողջ աշխարհին մենք ունենք հնարավորություն այս սենց մի հատ լավ բան ցույց տալու։ Այո, խնդրում եմ, երկու կոպեկ տվեք։ Ցավոք սրտի մենք ապրում ենք այս իրավիճակում այսօր, եւ ինչ պետք է փող, ես մի բան չեմ հասկանում, եթե ես ոչ ամենախելացի եւ գեղեցիկ անձնավորություն ես երկրի, հասկանում եմ դա, բայց մարդիկ չեն հասկանում։ Այնպես չի, որ չեն հասկանում։ Բայց ինչու՞ չեն անում, ինչու՞ չեն տեսնում դրա արժեքը եւ չեն ուզում արժեք ստեղծել դրանից։ Ձեր երկչախմբի համար օրինակ մեծ գումար կլինի, որ ինչ որ մեկը տարեկան երկու ջիփ չառնի իրեն, դա ձեզ չէ։ Անկամ այդ այնքան լավ, լավ, բավական լավ գումար եք ասում։ Այդ երկու ջիպի գումարը ինչ է մեր պետության համար, որը որ ասում է, որ այս 2.5 տարվա մեջ հարկերը շատ ավելի շատ են հավաքում, որ չկա, բայց վերաբերմունք փոխվել է, թե չէ, չես հասկանում, չի փոխվել իրականում։ Իսկ առաջ կար այդ վերաբերմունքը, էլի չկա, չէ՞։ Էլի չկա, դա եմ ասում, դա եմ ասում։ Անընդհատ շարունակական չկա, հասկանալի է։ Մենք այսօր բարոյական մասին ենք խոսում։ Այո, այո։ Առաջնահերթ մեր մոտ կա ազգային արժանապատվության սարսափելի գնահատականի անկում, սարսափելի։ Ես մեկ-մեկ շատ վատ եմ զգում, որ ես այսօր չեմ ուզում ամաչեմ հայ լինելուց, բայց մեկը տեսնում եմ, որ ստիպված ինձ ստիպում են, որ ամաչեմ։ Ես մեղադրում եմ բոլորիս։
մենք ընտրում ենք մեր գլխին պատուհաս, պաստորեն, ու անընդհատ ենք դանում, ու անընդհատ ենք սխալվում, մարդ կարող է մեկ անգամ սխալվել, երկրորդ անգամ, երբ որ ինքը սխալվում է, ինքը արդեն հիմար է ուղղակի, մենք պաստորեն դուշագալի, որ ազգիս մեծ մասը հիմար ենք, մենք անընդհատ սխալ ընտրություն ենք անում, անընդհատ սխալ ընտրություն, անընդհատ ընտրում ենք մեր գլխին պատուհասներ, որոնք գալիս են այդ չունեցած մարդու արյունն է ծծում են, գտնում են, չունևորին գտնում են, գտնում են, այդ ապշելյա, ինչ պիտի լինի, որ շղթան կտրվի, որ մի օր կանգնենք, ասենք վերջ, մի ոպե, այսուհետ ես հասկանում եմ, ինչ եմ արել եւ ինչ եմ ուզում, թե չէ, դու մի բան եք ասում, որ ես այդ հարցը տամ, հա, անի, դու պատասխան, այ իմ նմաններն են պատասխանել, դրա համար ենք այսօրին հասել, ուզում եմ արվեստագետը ասի գոնե, դե ես ո՞նց եք դուք տեսնում. Մի ամենակարևոր բանը ինձ թվում է, թե այն մարդիկ, որոնք որ պետք է մենք ընտրենք մեր գլխին, ոչ թե պատուհասել ղեկավար, մենք պետք է կարողանանք գտնել այնպիսի մարդիկ, որոնք ազնիվ են կյանքում և բավարարվում են. Մարդում պետք է մի փոր հաց, սենց արտահայտություն կա, ավել հո չես կարող ուտես, չէ, ուր ես 20 փոր հաց առնում, թողնում սեղանին, երբ որ կողքի գյուղում 10 ընտանիք սոված են ուղղակի, հացի փշրանքով են ապրում. Էլի ասում եմ, կերը կշտացի, ամենալավը կեր, ամենալավը, բայց մի մոռացի, որ պետք չի դա այնքան շատ քանակությամբ սարքել, որ մնացածին մոռանալ. Ինձ խնդրում է, թվում է պետք է գա ազնվագույն մարդկանց մի կոնգլոմերատ, մի խումբ, ազնվագույն, ասում եմ պետք է գտնենք, չգիտեմ ոնց. Մենք մեր միջից, բայց մինչև չգտնենք ոչ մի հարց չի լուծելու, այսօր գիտեք, չէ՞ որ մենք ոչ մի հարց չենք լուծում, այո, գիտեք ինչն է վախեցնում, տեսեք, ես ասեմ, ինձ մեղադրում են, ասում են արվեստագետները, ձեր նման արվեստագետները, ասում են չի զբաղվում ոչ մի բանով, ինչո՞ւ զբաղվում, ում պոչը բռնեմ, ասեմ, արվեստագետը արվեստով պետք է զբաղվի, ես իմ գործով եմ զբաղվում, բայց ես հասկանում եմ նաև, որ այս ինչ որ կատարվում է քաղաքական դաշտում, անընդունելի է ամբողջ ազգի համար, ոչ այն թևնա ընդունելի, ոչ այս թևնա, ոչ մի բանը ընդունելի չի, լուծումը ուրա, իմ լուծումը դա էր, ազնիվ մարդկանց համախմբվածություն, մի 10 հոգի, որոնք կարողանան երկիրը ինչ որ ձևի բերեն դեպի ճիշտ ճանապարհ, կան այդպիսի մարդիկ, մենք երևի փնտրելու ձևը չգիտենք, գիտեք ինչ կա, մեզ թվում է, որ դուք պետք է լինեք, Հենրիխ Մխիթարյանը, Սերժ Տանկյանը, չգիտեմ, Լուսահոգի Շառլ Ազնավուրը, բայց այդ մարդիկ իրենց գործով են զբաղվում, Հենրիխ Մխիթարյանը պիտի ֆուտբոլ խաղա, ինձ մի անգամ հոյակապ ստացում է, ինձ մի անգամ հարց տվել են, ասել եմ, երբ որ ես իմ գործը վատ կանեմ, ինձ թող անտեսեն, ընդհանրապես դուս անեմ, եթե դու քո գործը լավ ես անում, ուրեմն քո կողքինը լավ է անում ու ճիշտ է անում, ոչ թե հենց նենց ուղղակի դրված է այդ պոստի վրա, այլ անում է այն գործը, որը ինքը կարող է անել ու լավ է անում, այդպես պատկերացնում եք, մի 50,000 մարդ լինի, երկիրը կսկսի թեքվել դեպի լավը, ուզած չուզած, հիմա այդ մարդիկ, որոնք որ դուրսս ժամերով ծախսում են ինչ-որ բղավոցների մեջ, իրանք իրանց գործը թողել ընդհանով են զբաղվում, ուրեմ չի կարա լինի այն պետությունը, որ ես երազում եմ, դե ուրեմն ինչ-որ մարդկանց սա ձեռ է տալի, ինչ-որ ուժերին, միգուցե ներսում, դրսում, ես չգիտեմ, բաներ կա, որ ես չեմ հասկանում, և այդ կան ուղեղ ուննալու պրիտենզիա էլ չունեմ, ես ունեմ ուղեղ իմ երաշության մեջ, ինչքան որ պետք է, որպեսի մեկը հաճույք ստանա, կամ մեկն էլ ասենք, ասի այդ կան է լավը, չի ոչինչ, բայց ասենք ժամանակ ծախսի իմ արվեստը լսելու, դա է իմ գործի, ես դա անում եմ ինչքան հնարավոր է, հա, պրոֆեսիոնալ, հիմա այն մեկին ես չեմ կարող հուշել ոնց դա անի, ու չգիտեմ կոնկրետ, չգիտեմ մի նենց կազմակերպություն, որտեղ մտնես, ասես վայնա, ինչքան մարդ, մի քանի մարդ խելացի հավաքվել են իրար գլխի և անում են, մի գուցե հիմա ես վիրավորում եմ ինչ-որ մարդկանց, կներեն իրանք, բայց մենք այսօրվա իրադրությունից դուրս գալով ենք, չես ասում, այո, այո, մենք խոսում ենք նրա համար, որ ինչ-որ բան փոխվի, պտտվում ենք, էլի գալիս ենք քաղաքականության, ես ուզում եմ չխոսեմ այս հրա մասին, քաղաքականություն չի, ուղղակի մեր հոգեվիճակը, մեր կյանքը, մեր վիճակը սարսափելի է, մենք դրանից ենք խոսում, յուրաքանչյուրիս կյանքի, ստեղծագործական կյանքի նաև վրա ազդող բան է, դա պարզապես մտահոգություն, հեռուստատեսությամբ նայում ես ամերիկացի քաղորդումներն, ծիծաղ ժպին բերանները կես մետր բաց բոլորի, այսինքն
Ira bun nopatakin tsarayum e herostatesne park me herostatesne vor karoganume esra shurje khosel voretev ira funktsian i vercho martun jamantsi mech pahovel jamantsel ha duk dael ek portsum anel hetne sra masin enk anntat khosum yes ekelem vorpesi khosem zer het miasin arvesti masin yerasutyan masin bats vonts anme shurres gal inch voretev mer azga esor barvyalakvats e petutyuna amen inch yes tsavov bats asumem da yes ugaki hima zbagvatsem eli zbagvatsem artharatsnelov mer arats gortsnerutyuna artharatsnume es yerkri vat vichak voretev tesek hens nor asetsi zes der yeter chel gnum vor dalichum tegh chkar kangnelu ur mnas nstelu E vor pahanjark ca martic zgctum en depi luse, depi macură, depi paițară. Ambo stari ce lețun ekerel aselu ierașun carotelein. Bats kareli nu chi kareli nu nis karten hashvi chen kare. Miguse es im sxalban em asum is karo gnam dus bernen. Che, yes asem zes, inchkan mart kar dalichum. Et dalichu entanpes 333 hoku hamar e, bats endeh kar 600 hoki. 600 hoki. Da aveli kiche kan mitingneri zamanak. Եթե իրենց կարելի է, ես իմանամ ինչ պատասխանել եմ. Եթե իրենց կարելի է, հենց միանգամից կասեք գլումով ասել է, եթե ձեզ դուք կոչեր եք անում, որ եկեք, այս մարդիկ, այն մարդիկ, ես երեք եթերվել եմ ասել, դուք ուղեղ ունեք ընդհանրապես, ու հետո ինչ որ նախարար կանգնում ասում է, որ քանի որ շուտով մարտի 8-ն է, մարտիկ ծաղիկ առնելու համար իրար գլխին հավաքվելու, կովիդը շատանալու է, մեկը չի ասում, բա միտինգները, այդ ինչ է, թե ոչ որ գնում է միտինգի, երևի միանգամից բան է ստանում. Չի պարոր, չէ, պատվաստանի չէ ստանում ճանապարին։ Իմ համար հարազատ անձնավորություններ եկել էին համերգի, տարիքնել է վտանգավոր այդ մարդկանց, իրականության մեջ այդ մարդիկ ազգի պատիվն են, օրինակ իմ շատ սիրելի Տիգրան Մանսուրյանը եկել էր այդ համերգին, ես Մասկայով աղջկա հետ նստած էին ու ես տեսա դա, որ ինքը եկել է, հետո որ իրար շնորհավորեցինք, ողջագրվեցինք եւ այլ, ասի պարոն Մանսուրյան, բա ես կանջո, հնարավոր չի տունը նստել, իմանալով, որ ստեղ սենց բան ատեղի ունենում։ Հիմա նորից ունեմ, համերգ նորից, արդեն երկու համերգ տվեց, հիմա երրորդն ունեմ, էլի ինքը լսել է, որ ունեմ, պետք է գամ, այո, ամսի 31-ին նորից լինելու է ֆրանկաֆոնիայի նվիրված համերգը, որը հրաշալի համերգ է լինելու։ Եվ տեղ չկա արդեն։ Տեղ կլինի, արդեն չկա, այո։ Քիչ առաջ ասացիք, եթե կարելի վերադառնանք դրան, որ կան այդ լուսավոր մարդիկ, ազնիվ մարդիկ, որոնք որ վստահաբար կան, հատկապես շատ քննարկումներ երբ լսում ես, բոլորը ասում են մեր երիտասարդ սերունդը, մեր երիտասարդ սերունդը, բայց չգիտես ինչու այդ երիտասարդ սերունդը կա տպավորություն, որ չգիտի ինչի շուրջ համախմբվի, որ միասին ինչ որ բան անի։ Ոնց եք դուք տեսնում, ինչի շուրջ մենք պիտի համախմբենք, իմ սերունդը ինձնից ավելի փոքր, որն է մեր ազգային գաղափարախոսությունը, որ առաջիկա 10-20-30 տարում ինչ որ լավ բանի կբերի, որ այդ նպատակի համար ապրենք, աշխատենք, ստեղծենք։ Ես հիացում ունեմ մեր երիտասարդությամբ ընդհանուր առմամբ, հիացում։ Ու ապշելու մտածելակերպի մեջ, ապշելու մեծ պրոգրես կա համատած իմ սերունդի, հա, երիտասարդ հասակի հետ։ Եթե առաջ մենք 100-ից 1 մի հատ տաղանդ ենք ունենում, այսօր 100-ից 10-ը արդեն տաղանդավոր են։ Դուք ճիշտ եք ասում, իրանք պետք է ունենան, չէ, օրինակ, ոնց ապրեն։ Միակ բանը, որ ես իրենց կարող եմ ասել, հավատացեք, որ մեր սերունդի մեջ դեռ պահպանվել են մի քանի ազնիվ մարդիկ, որոնք նվիրյալներ են։ Այդ նվիրյալներից բացի ուրիշ ոչ մեկին թող չլսեն։ Ես նոր անուն տվեցի, կարամ մի քանի անուններ նույնպես շարել են։ Այո, որը իմ համար շատ հարազատ է, Ռոբերտ Ամիրխանյանը, իմ համար շատ հարազատ է, Աշոտ Զորաբյանը, լիք անուններ, որոնք որ այսօր պայծառ դեմքեր, գլուխներ, գլուխ գործոցներ, ապրում են դեռ, ամեն բաժին իր համար, որ գտնի այդպիսի օրինակ, մաթեմատիկոս իր մաթեմատիկոսներին գտնի, երաժիշտները մեր հետ գան, ամեն մասնակ, բժիշկը գնա բժիշկ, բնագավառի երիտասարդը, եթե լինի իրան շուրջը, ոչ մի դեպքում քաղաքականության շուրջ, ոչ մի դեպքում։ Իրանց հետ շփվելուց հետո կհասկանա, որ ամենաարժեքավոր բաները, որոնք որ պետք է կառուցեն երկիր պետություն,
այդ մշակույթն է, գիտությունն է, ամեն ինչ, դա ամենակարևորն է։ Երբ որ դա երիտասարդները հասկանան, կսկսեն ստեղծել Կորեայի և Ճապոնիայի նման երկիր, որտեղ ընդեղ հասկացել են, որ ամենակարևոր ճանաչողության պրոցեսը արվեստն է, մշակույթն է, գիտությունն է, ուսումն է։ Եթե դա իմ երիտասարդը սկսի հասկանալ ու խմբվի դրան շուրջ, իհարկե դժվար է, որովհետև դրա համար առաջ կային կոմպոզիտորների միություն, հասկացողություն կար, նկարիչների միություն, այսպիսի բաներ, ոնց որ խորհրդային միությունը փորձում էր այդպես բերել, հեռուստատեսության պարտադրում էին դասական երաժշտություն շաբաթական 5 անգամ ամեն կանալով 2 ժամ, հիմա դες բան չկա, դե մի հատ կամ մեծում անզգալի գտնում ես կամ արդեն ինտերնետը տեղը փոխարինեց, այո, բայց կա, այս մի անգամ ասել եմ, դիկտատուրա է պետք արվեստի մեջ, ինձ գիտեք ինչ ձևի քննադատեցին։ Մեծերից ինչ-որ մեկը ներողություն ասել է, որ բռի ուժով է անգամ պետք դասական երաժշտություն։ Որտեղ ինչ-որ ժամանակ հետո այն իր ազդեցությունը իրական երաժշտությունը դասական դիկտատուրա պետք է անի պետությունը, որպեսզի երիտասարդություն դրա վրա, բայց փառք Աստծո, ես հիմա երիտասարդներ ունեմ ինձ լսող, ու ոչ միայն ունեմ, միայն սիրում են ոչ երաժիշտ երիտասարդներ, ապշելու են։ Այսինքն իրենց շատ քիչ է պետք ճիշտ ճանապարհի վրա դնել և իրանք փոքրիկ ուղղություն կանեն հրաշալի բաներ, իրանք կփոխեն երկիրը, միակ հույսս։ Այս պոզիտիվ նոտայի վրա, դնում ենք վերջնակետ, չէ, բազմակետ։ Բազմակետ ենք դնում, որտեղ վերջակետ հեշտ չեն կգտնվի։ Եվս մեկ անգամ ուզում ենք հիշեցնել, որ մարտի 31-ին է կայանալու, չէ, հաջորդ կամերային տանը, որտեղ կարող եք, եթե անգամ նստելու տեղ չլինի, կանգնելու տեղ չլինի, միջանցքում կարող եք կանգնել և պարզապես վայելել այդ։ Դրսում կարող եք կանգնել, ասեն տակ կլինի, դռները բաց կլինի և դուք կլսեք։ Անչափ շնորհակալ ենք զրույցի համար։ Ես եմ շատ շնորհակալ։ Շնորհակալություն։ Ուզում եմ հիշեցնել, որ մեր տաղավարում էր Հայաստանի պետական կամերային երգչախմբի գեղարվեստական ղեկավար, գլխավոր դիրիժոր, Հայաստանի Հանրապետության արվեստի վաստակավոր գործիչ Ռոբերտ Մոքեյանը, եւս մեկ անգամ շնորհակալ ենք։ Որի շուրջին է պետք այդ շրջանակը կազմել։ Գտնենք յուրաքանչյուրս մեր ոլորտի արևներին և համախմբվենք նրանց շուրջ ու հաստատ առաջիկա տարիների ընթացքում կսկսի ցայլը տեղից շարժվել։ Դեպի ճիշտ ուղությամբ գոնե թե։ Դեպի արև։ Դեպի արև, տաք ուղությամբ։ Շարունակությունը դիտեք Shunt Digital TV հավելվածով ցանկացած ժամանակ ձեզ հարմար տեղում։ Իդեպ տեսադրան բաժնում կգտնեք Shunt-ի բոլոր ռեյտինգային հաղորդումները, սերիալները, մուլտերը և ֆիլմերը։